ունել, որպեսզի մենք կարողանանք մեր բողոքը անձամբ ներկայացնել իրենց, բայց հիմնական բողոքը կայանում է նրանում, որ Հայաստանի Հանրապետության բնակչությունը իր ընտրությունը կատարել է բոլորովին այլ կերպ. Եվ այժմ, քանի որ շնորհավորում են ոչ ընտրյալ նախագահին, լեգիտիմացնում են այն պրոցեսը, որը կոչվում էր չնդրություն։ Եվ մենք կարծում ենք, որ դա բոլորովին ժողովրդավարական սկզբունքներից չի ելնում։ Եվ կարծում եմ, որ այստեղ կարելի է եւ վանկարկել, որպես բռնապետության գտնվող քաղաքացիներ, ազատություն։ Եզրակացնում ենք իրանց այդ բոլոր գործողություններից, գալիս հրում են, հետո գոռում են, որ քաղաքացին հրեց, հայհոյանք են տվել կոնկրետ այս մարդու հասցեին։ Հա, խնդրեմ, կարող եք տեսնել ձեռքը, այս ամբողջը տեղի ունեցել ոստիկանների կողմից, այսինքն ակնհայտ է, որ դիմում են սադրանքի, որպիսի փորձեն արդարացնել իրենց հետագա ապօրինությունները։ Բոլորս գիտենք, որ նախկին քրեական գործերով, այդ թվում եւ մարտի 1-ի գործերով ՀՀ ոստիկանությունը դա պրոֆեսիոնալ սադրիչներ են։ Կներեք, էլ այս ակցիային ինչ են սադրել, ինչ էիք ցույց տալիս ձեռքում։ Հայհոյանք են տալիս, վիրավորանքներ են հասցնում քաղաքացիների հասցեին։ Ոստիկանները։ Հա, այո, ոստիկանները, այս մարդու ձեռքն են վնասել, կարող եք տեսնել։ Այսօր հարվածել են, այո, ձեռքին։ Խնդրեմ, նկարեք։ Այն մարդուն նկարեք, այն որ հերապսով խոսում, հա։ Բոլորը տեսնեն ինքը ով է։ Ռուսև բաշկոնով փողնդա պետա ակնոցներով։ Իսկ ինչի է հարվածել, որ պլակատը վերցրեցին ու հայհոյեցին։ Երբ որ կամերաներ չկա, ինքը պլակատը վերցրեց, հայհոյեց։ Ինչի՞ չհասցրի հերապսից կամերայով ֆիքսել, որովհետև պայուսակ կա ռուսից ու պլակատը ձեռքից էր։ Պլակատը վերցրեց ռոմն ավակ ոստիկանության։ Ու Էգնանկով դու պլակատով չես եղ, ասում եմ վերադարձրեք իմ պլակատը, ասում եմ դու պլակատով չես եկել այստեղ։ Այսինքն ինչ էին ասում, այդ տարածքից էին ուզում հեռանայիք։ Միջև հասնել այդ տարածքին, չէին ուզում թողնել, որ մոլդենայի ակցիայի մյուս մասնակիցները։ Իսկ ինչով է հարվածել։ Չեն հարվածել, երբ որ ճաղերի մոտիկ կանգնել են պլակատը, կան քաշեցին ես բռնել են ծովերից, հա։ Ձերքս բանարեց են սեղմեց, ուղղակի սեղմեց բանիները ծողերի վրա։ Այսինքն ամփոփորեն ուղղակի հեռացնելու համար շատ կործևոր քաշեցին։ Կներկայանաք։ Բաղը Մինասյան։